Այն ինչ որ ես երեկ ասել եմ, ասել եմ մի տարի առաջ, դրանից առաջ, եւ ես երբեք չեմ հայտարարել Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու այսօրվա մեր մտադրության մասին։ Ես ասել եմ, որ մինչեւ այն կետը, քանի դեռ Եվրասիական տնտեսական միությանը անդամ լինելը եւ Եվրամիությանը անդամագրվելու գործընթաց ստեղծելու, գործընթաց սկսելու մասին օրենքի նախագծի պրոցեսները համատեղելի են, մենք այդ ճանապարհով գնալու ենք։ Այդ կարող է համատեղել լինի մինչև 2030 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2035 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2040 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2026 թվի դեկտեմբերը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2027 թվի հունիսը։ Ժամանակը ցույց կտա։ Ես էլ եմ ասում, դա մեր ինքնիշխան որոշումն է, մենք մեր ինքնիշխան որոշումները կկայացնենք։ Այսինքն մեր պլանում ոչ մի բան չի փոխվել։ Ինչ վերաբերվում է ելակ եւ վարդ եւ այլ, եթե ձեզ թվում է, թե նախկինում պրոբլեմներ չեն եղել, դուք չարաչար սխալվում եք։ Այդ նույն պրոբլեմները անընդհատ լինում են եւ մեր բոլոր գործընկերներին ես 2018 թվականից այդ ուղերձը հղում եմ, որ բոլոր ապրանքները պետք է արտադրվեն ստանդարտներին համապատասխան։ Ցանկացած ապրանք, որ ստանդարտից դուրս է, մենք չենք պատրաստվում մեր ստանդարտ, մեր ինքնիշխանության հաշվին ստանդարտներին չհամապատասխանող ապրանքներ արտահանմամբ աջակցել։ Մենք պատրաստվում ենք աջակցել բոլոր այն արտադրողներին, ովքեր ստանդարտներին համապատասխան արտադրանք են արտադրում։ Իսկ ստանդարտներին համապատասխան արտադրանքի համար 7 միլիարդանոց շուկա կա աշխարհում, եւ այդ բոլոր շուկաները այսօր բաց են Հայաստանի Հանրապետության համար։ Մենք ընդհուպ Եվրամիության արտահանման դեպքում մաքսատուրքի վճարման աջակցության ծրագիր ենք ստեղծել եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն ստանդարտին համապատասխանող ապրանքի արտահանման որևէ խնդիր գոյություն չունի եւ մենք, ինչպես նախկինում, այսօր էլ շարունակելու ենք, որ մեր բոլոր ապրանքները, արտադրանքները լինեն ստանդարտին համապատասխան։ Էլ չեմ ասում, ես ձեզ կարող եմ բերել 2022 թվի օրինակը, երբ որ մենք արտահանման պրոբլեմներ ունեինք, ոնց լուծեցինք մենք այդ պրոբլեմները, այսինքն պրոբլեմները լուծվեցին ինքնաբերաբար, որովհետև հսկայական աճ տեղի ունեցավ զբոսաշրջիկների, եւ այն զբոսաշրջիկները, որ պիտի, չգիտեմ, օտար երկրների սուպերմարկետներից այդ ապրանքները առնեին, իրենք Հայաստանում են եւ դա ձեռք էին բերում Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա այս տարի, հիմա հենց հիմա Հայաստանում զբոսաշրջության բում է եւ Հայաստանի ներսում սպառումը էականորեն ավելանալու է։ Մենք պատկերացնում ենք, լավ ենք առերեսվում այդ թվի հետ, թե ինչ է նշանակում զբոսաշրջության 34% աճ։ Այսինքն դա աներևակայելի թիվ է եւ ընդհակառակը մեր ներկրողներն էլ, արտադրողներն էլ պետք է ջանք գործադրեն, որպեսզի այդ մարդկանց հոսքի ապրանքների ծավալը կարողանան ապահովել։ Եվ սա ճանապարհներից մեկն է։ 30% զբոսաշրջության աճ, սա ահավոր մեծ թիվ է, էլ չեմ ասում, երկաթուղիները բաց են, այդ թվում Եվրասիական տնտեսական միություն արտահանելու համար, Ղազախստանի շուկան, որը ըստ էության մեզ համար համարյա անծանոթ եւ համարյա չօգտագործված շուկա է, Ղրղզստանի շուկան, հիմա հասանելիություն կլինի նաեւ Չինաստանի շուկայում, այնպես որ այլընտրանք, ընդհակառակը մենք վարել ենք եւ վարելու ենք դիվերսիֆիկացման քաղաքականություն, բալանսավորման եւ բալանսավորված քաղաքականություն, թե արտաքին քաղաքականության ոլորտում, թե տնտեսության ոլորտում, թե մնացած այլ ոլորտներում։ Այլընտրանքը ստանդարտներին համապատասխանեցնելը։ Այլընտրանքը ստանդարտներին համապատասխանեցնելը չէ, միակ ձևն է ստանդարտներին համապատասխանեցնելը։ Այդ ստանդարտներին համապատասխանեցնելը, չհամապատասխանեցնելը այլընտրանք չէ, ընդհանրապես այդպիսի ընտրություն չկա։ Մենք X պահի Հայաստանի Հանրապետությունում էլ մենք կամաց-կամաց ստանդարտները խստացնում ենք, որովհետև ով ասե, որ Հայաստանի Հանրապետության ներսում պետք է ստանդարտներին չհամապատասխանող ապրանքներ վաճառվեն։ Մենք այս ընթացքում 100 միլիարդավոր դրամների աջակցություն ենք ցուցաբերում տնտեսությանը արդիականացման համար։ Այդ լիզինգի ծրագիրը, որ ասում ենք, հարյուրավոր միլիարդներ պետական բյուջեից գումարներ ենք դնում, որ արտադրությունները համապատասխանեն ստանդարտին։ Այսօր Հայաստանում չկա մի գործարան, որ դուք մտնեք եւ պետական բյուջեի ֆինանսավորմամբ իրանք նորագույն տեխնիկա, հոսքագծեր ձեռք բերած չլինեն։